Գորիս մերմա կոտե թավզարաշուլմա սակութարի խմա մեուղլեստան էրտատ ուկ է դաապիք սիրա մերիսկ միտ մանխմա միստա խալխի սկետիլ դղովաս, ռա չեխեպա ամդրոյստույս խալխի սակտիվովաս մեյուկսը սարչևնո ուբանզե թավջդոմար Մի ամաշի տարձ ունեբուլի վարում, այս արջևնեբի, ռոմերից չույն ավիտ չէտ ախոտ պրեզիտենց, այս իցիտրով այս իկնեբա բոլու արջևիտ պրեզիտենտի, նամդույլատ իկնեբա գիրսեուլի, դա նամդույլատ խոլը պերս կաղակետեպ� Նեբա թու առասա պրեզիդենտու արջևնեբիս մեորետ ուրի, ամշեքի տխազը գորիս մերմամ տկիցետ գանեց խադարում մեորետ ուրիս դանիշնույս այուցիլ է բլոբա առարսեպովս, ռատկան մանիցիս խալխիս գանցխոբա։ Մեորետ ուրիս այուցիլ Մեյուկսես արջևնու ուբանձ է խալխիս ակտիվոբա ամդրոյստույս 14%-ի։